Մենք բավականին ջանք ենք գործադրել այս ուղղությամբ, գիտեք նաև, որ կառավարության ծրագրում մենք նաև քարոզարշավի ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրում մենք նպատակ դրել էինք, որ Հայաստանի Հանրապետությունում բղնձի խտանյութ արտահանումը փոխարինել բղնձի ձուլմամբ եւ այս ուղղությամբ մենք երկար քննարկումներ ենք ունեցել եւ մեր այս ուղերձը ներդրողների կողմից ճիշտ արձագանք է գտել եւ ձեր կողմից նշված ընկերությունը Geopromining ընկերությունների խումբը եւ նրա ղեկավարը Հայաստանի Հանրապետությունում բաժնամասեր ձեռք բերելուց հետո կառավարությունը որպես գործընկեր այս ծրագրի մաս են դարձրել, առաջարկել են դառնալ ծրագրի մաս։ Մենք սիրով ընդունել ենք այս առաջարկը եւ պիտի նշեմ, որ առաջիկայում նշмарվում է process-ի ավելի երկարաժամկետ շղթան, այն է Հայաստանի Հանրապետությունը պիտի նախաձեռնի էներգետիկ ռեսուրսների ներգրավում, խոսքը վերաբերում է նոր ատոմակայանի կամ ատոմակայանի նոր էներգաբլոկի ստեղծման, գործընկերները այս ուղությամբ արդեն աշխատանք են տարել Ռոսատոմ ընկերության հետ, նպատակ ունենք Հայաստանում թե գործող ատոմակայանի կյանքը երկարաձգելու եւ թե նոր ատոմակայան կառուցելու եւ այս շղթան վերելու է նրան, որ մենք բղնձաձուլարան ունենալուց հետո կունենանք արդեն եւ ձուլված բղինձ եւ դրանից բխող նաեւ այլ արտադրական շղթա, այլ գործարաններ։